Բաքուն ձեռնոց է նետում Հայաստանի սահմանադրությանը եւ մերժում Փաշինյանի հերթական առաջարկները։ Ադրբեջանի հակահայ խոսույթին զուգահեռ Հայաստանում օրակարգ է բերվում զինանշանն ու օր ներքը փոխելու թեման, Օվերտոնի պատուանը կրկին բացել է Ալեն Սիմոնյանը։ Սահմանազատման եւ սահմանագծման հարցերով հայ-ադրբեջանական հանդիպմանը մնացել է ընդամենը 1 օր։ Բաքվի թիրախում Հայաստանի տնտեսությունն է հիբրիդային պատերազմի տնտեսական շերտերը։ Բարի երեկո, մենք առաջին լրատվականի ուղիղ եթերում ենք առաջկա ժամերին, կխոսեմ կանադառնամ օրվա ամենակարևոր զարգացումներին և կխոսեմ ըստ էության։ Այսպես, Բաքուն հերթական անգամ մերժում է Նիկոլ Փաշինյանի առաջարկները, հորդորում վերջ տալ Հայաստանի սահմանադրությունում իր դեմ ոտնձգություններին։ Այսպիսի հայտարարությամբ է հանդես եկել Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Այխան Հաջիզադեն։ Նա այդպես արձագանքել է հունվարի 28-ին բանակի օրվա կապակցությամբ Հայաստանի վարչապետի հայտարարություններին։ Նախորդ Նիկոլ Փաշինյանը բանակի օրվա կապակցությամբ իր ուղերձում ասել էր, որ Ադրբեջանին առաջարկել է կնքել սպառազինությունների փոխադարձ վերահսկման մեխանիզմի և չարձակման պայմանագիր։ Անվտանգության երաշխիքների մի քանի մեխանիզմներ ենք առաջարկել Ադրբեջանին։ Օրինակ, զորքերի հայելային հետ քաշում հայկական ԽՍՀ եւ ադրբեջանական ԽՍՀ ադմինիստրատիվ սահմանի նկատմամբ։ Այդ սահմանը 1991 թվականի Ալմաթայի հռչակագրով վերեացվել պետական սահմանի եւ Հայաստանն ու Ադրբեջանը 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում պայմանավորվել են, որ այդ հենքի վրա ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Զորքերի հայելային հետքաշումը հնարավորություն կտա, որ ադրբեջանական ԽՍՀ բոլոր տարածքները լինեն Ադրբեջանի, իսկ հայկական ԽՍՀ բոլոր տարածքները Հայաստանի վերահսկողության ներքո։ Մենք նաև սահմանի դեմիլիտարիզացիա, այսինքն ապառազմականացում ենք առաջարկել Ադրբեջանին։ Նաև սպառազինությունների փոխադարձ վերահսկման մեխանիզմ, նաև չհարձակման մասին պայմանագրի ստորագրում այն պայմաններում, եթե կպարզվի, որ խաղաղության պայմանագրի ստորագրումը սպասածից ավելի երկար ժամանակ է պահանջելու։ Հաջիզադեն ասել է, թե Հայաստանի վարչապետի հայտարարությունը նպատակ ունի շեղել ուշադրությունը խաղաղության մասին երկկողմ համաձայնագրից և միջպետական հարաբերությունների հաստատման գործընթացից։ Նա նաև հավելել է, մեջբերում եմ, չնայած նշված համաձայնագրի նախագծի քննարկման հենց սկզբից ադրբեջանական կողմը հայկական կողմին կոչ արել վերջ դնել Ադրբեջանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության նկատմամբ ոտնձգություններին, որոնք առկա են սահմանադրությունում, տարբեր օրենքներում և որոշումներում, 44-րդ պատերազմից հետո տարբեր միջազգային ատյաններին հասցեագրված դիմումներում, միջազգային կազմակերպություններում տարածված պաշտոնական նամակագրություններում Հայաստանը դեռևս որևէ գործնական քայլ չի արել այս ուղությամբ, ընդել է Հաջիզադեն։ Հանրային հեռուստաընկերության եթերում այս հայտարարություններին երեկ հակիրճ արձագանքել էր փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը։ Մենք վերջին կողմն ենք, որը շահագրգռված է խաղաղության պայմանագրի համաձայնեցման գործընթացի վիժեցմամբ, և դրա ապացույցն այն փաստը, որ հունվարի 4-ին ուղարկել ենք մեր վերջին նկատառումները տեքստի վերաբերյալ, և այս թեզերը ներառված են այնտեղ, թե ոչ, թե սրանք նոր թեզեր են։ Դրանք նոր թեզեր են, որոնց քաղաքական արձագանք պիտի հետևի, և եթե անհրաժեշտություն լինի, նաև գրավոր կֆիքսվի։ Արձագանք ուղարկած փաստաթղթին դեռևս չկա։ Դեռևս ոչ։ Իսկ դուք ո՞նց եք մեկնաբանում Ադրբեջանի այն կարծիքը, որ այսա Հայաստանն է փորձում խուսափել խաղաղության պայմանագիր կնքումից։ Ես կարծում եմ, որ սա միջազգային մեր գործընկերներին մոլորեցնելու հերթական փորձն է, սակայն բանակցային գործընթացը վերջին ամիսների և տարիների ցույց է տալիս, թե որ կողմն է կառուցողական ընդհանրապես այս գործընթացում ներգրավված, և այս առումով հարցեր մեր միջազգային գործընկերների մոտ չպիտի առաջանան։ Նու, մեր միջազգային գործընկերներից մեկի մոտ այդ հարցերը կան, Լավրովը հիշում եք հայտարարեց, որ այ ուզում եք հունվարի 18-ին, ուզում եք խաղաղության պայմանագիր,
Ես մեջ բերեմ, այն որ Ադրբեջանը պատրաստ է ստորագրել Ռուսաստանի տարածքում, որտեղ ըստեյության ջանքեր են գործադրվում հակամարտությունը դադարեցնելու եւ փոխգործակցության ամբողջ համակարգերը բոլոր հարցերը լուծելու համար, փաստ է, թե որքանով է դրան պատրաստ Երևանը, ինձ անհայտ է, թեև համապատասխան ազդակներ վաղուց են ուղարկվել Հայաստանի մայրաքաղաք։ Այսինքն ռուսները մերացել են, ուզում եք խաղաղության պայմանագիր եւ բոլոր համակարգերը քննարկել, Ադրբեջանը պատրաստ է գա քննարկելու եւ այդ ազդակը ուղարկել են ձեզ եւ եթե թույլ կտաք որոշակյորեն խմբագրեմ նախորդ պատասխանս, խոսքը գնում է մեր բոլոր անաչար միջազգային գործընկերների մասին եւ մեզ համար կարեւոր է, որ հարթակները, որտեղ քննարկումները տեղի կունենան, լինեն իշխան կառավարության եւ խաղաղության հաստատման եւ ոչ թե միջնորդները փորձեն որոշակի սեփական դիվիդենդներ քաղել այս գործընթացից։ Ինչ նպատակ են իրականում հետապնդում Նիկոլ Փաշինյանի այս առաջարկները, որոնք ակնհայտորեն Բաքուն պետք է մերժեր, կարող ենք ենթադրել։ Հայաստանը փորձում է շահել ժամանակ, այն օգտագործելով պաշտպանունակության բարձրացման համար։ Բայց որքան ժամանակ ունի Հայաստանը եւ ինչ այլընտրանքային տարբերակ ունի կայունության, կառավարելության առավել հուսալի եւ երկարաժամկետ մեխանիզմ ձևավորելու համար, իհարկե մի կողմ թողնելով Ադրբեջանի հետ որևէ հավասարը կշռված փաստաթուղթ ստորագրելու հարցում համաձայնության գալու անիրատեսական տարբերակը։ Իրերի ներկայիս դրությունը հուշում է, որ այլընտրանքներ գոյություն չունեն համայն դեպս այս փուլում, քանի որ գոյություն չունի պատերազմի եւ խաղաղության վերաբերյալ ոչ միայն գլոբալ համաձայնություն, այլ որևէ ռեգիոնի առումով լոկալ համաձայնությունների համակարգ։ Եվ հենց այս պայմաններում է, որ Հայաստանը կարծես թե փորձում է թեկուս անհերատես թվացող առաջարկներով պահել անվտանգային կառավարելությունը, երբեմն առերևույթ զիջումների գնալու պատրաստակամության մասին հայտարարելով։ Ըստ էության դրա մասին էր նաև նոր սահմանադրություն ունենալու Փաշինյանի հայտարարությունը։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը վերջերս հաստատել էր, որ Ադրբեջանը խնդիրներ է տեսնում Հայաստանի անկախության հռչակագրի մեջ։ Մեկնաբացումներ եղան, թե Ադրբեջանը այդպիսի պահանջ է դրել եւ խաղաղության պայմանագրում դրա վերաբերյալ ինչ որ բան կա, ես ուզում եմ վստահեցնել, խաղաղության պայմանագրի նախագծում, որը մինչ այս պահը փոխանակվել ամեն միջև, որևէ այդպիսի դրույթ չկա եւ տրամաբանական չի, հա։ Ես ուրիշ բան եմ ասում, ես ասում եմ ընդհանուր խաղաղության գործընթացի համար երկու կողմերն էլ մյուսների մոտ դաշտում նկատել են իրավական խնդիրներ եւ տեղեկացրել են այդ մասին, երկուսն էլ համապատասխանաբար տվել են պարզաբանումներ, այդպիսի քննարկումներ դեռ վստահաբար կլինեն։ Ինչ վերաբերում է մեր սահմանությանը, մեր սահմանությունը փոփոխությունը կամ նոր սահմանության մշակումը, այսինքն տարիներ առաջ ենք սկսել, հա, եւ մի բան էլ ասեցի, որ սա մեր ներքին հարաբերությունների կազմակերպման սկզբունքներն է ֆիքսում, այսինքն ցանկացած սահմանադրություն, բայց անշուշտ ունի շատ ավելի լայն բան եւ կարող ազդեցություն ունենա նաեւ տարածաշրջանային կամ Հայաստան աշխարհ, հա, հարաբերությունների վրա։ Ես այդ ազդեցությունը եւ այդ հարաբերություն չեմ ժխտում, բայց ուզում եմ ասել, որ այդպիսի պահանջ կամ տեքստ նախագիծ ոչինչ չկա խաղաղության պայմանագրում։ Այն իսկ խաղաղության բանակցություններում Բաքուն երբևէ խնդրահարույց համարել է սահմանադրությունում անկախության հռչակագրին հղումը։ Բարձրաձայնել են իրենք այդ մասին ասել, այո, իրենք համարել են, որ դա խնդիր է։ Եվ ես նշեցի, որ իրավական բաներ են, խնդիրներ են ներկայացվում, այսինքն հարցեր են ներկայացրել, որոնք կողմեր համարել են խնդիրներ, մենք էլ համապատասխանաբար նույն կերպ խնդրահարույց ենք համարել իրենց մոտ ձևակերպումները։ Փոխարտգործնախարար Վահան Կոստանյան այդուհանդերձ երեք հանրայինի հետ զրույցում հստակ չերկեց, որ Բաքվից նման պահանջ դրվել է։ Հարցին, թե Ալիևը սահմանադրություն փոխելու պահանջ ներկայացրել է, Կոստանյանը պատասխանել է. Սահմանական փոփոխությունները մեր ներքին խնդիրն են եւ յուրաքանչյուր պետության սուվերեն իրավունքն է, եւ կարծում եմ այստեղ զուգահեռներ փորձել գտնել անիմաստ։ Չի, պատասխանեցի ես ձեր հետ։ Սահմանադրությունից բացի, սակայն երեք պաշտոնական Բաքուն խոսեց նաև Հայաստանի տարբեր օրենքներ եւ որոշումներ փոխելու մասին։ Այս ֆոնին ազգային ժողովի խոսնակ Ալեն Սիմոնյանը այսօր կրկին օրակարգ է բերել Հայաստանի զինանշանն ու օրհներգը փոխելու հարցը։ Այժմ խոսնակը ընդգծել է, այն պետք է լինի հայկական, կապ ունենա մեր պետության եւ հայկական երաշխտության հետ եւ լինի օրհներգի կանոններին համապատասխան, մեջբերեմ նրա գրառումը։ Չեմ պնդում, որ այն պետք է փոխարինել մեծ Հարամ Խաչատրյանի երաժշտության, որը ըստի շքեղ է
գերազանցելի եւ մաքսիմալ հայկական, բայց ակնհայտ է, որ արկա օտարացին օրներքի փոփոխությունն անհրաժեշտություն է։ Իմ կարծիքով մենք նաեւ պետք է քննարկենք զինանշանի փոփոխության հարցը, առնվազն չի կարող Հայաստանը լինել ջրի տակ, ինչը պատիժ է մարդկության համար, չի կարող առյուծը լինել Facebook-յան սմայլիկի նման, չի կարող Հայաստանը պաշտպանող սուրը լինել շղթայված, գրել է Սիմոնյանը։ Ալեն Սիմոնյանի խոսնակ Նելի Դուլյանի փոխանցումը սա ԱԺՆ-ի անձնական կարծիքն է, այս պահին թե օրներքը, թե զինանշանը փոխելու օրինագիծ չի ներկայացվել։ Ունեն արդյոք առնչություններ Սիմոնյանի գրառումն ու Հաջիզադեի հայտարարությունը, կփորձենք հասկանալ քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանի հետ։ Բարի երեկո, պարոն Սիմոնյան, շնորհակալ եմ, որ եկել եք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ վերջին օրերի զարգացումներից ենք սկսելու։ Բաքուն հերթական անգամ մերժել է Փաշինյանի այդվում օրեր առաջ հնչեցրած նոր առաջարկները։ Նաև հորդորել է վերջտալ Հայաստանի սահմանադրությունում իր դեմ ոտնձգություններին։ Ի դեպ, ես հրապարակային նման հայտարարություններ կապված Հայաստանի սահմանադրության հետ խնդիր ունենալու Ադրբեջանից չեմ լսել։ Միջդեռ եղել են քննարկումներ, որ, ինչպես ասում են Վարագույրի ետևում, Ադրբեջանը նման խնդիրներ ներկայացնում է։ Փորձենք հասկանալ, ինչու է Հայաստանը նման անընդհատ նոր առաջարկներով հանդես գալիս, երբ ակնհայտորեն Բաքուն դրանք մերժում է եւ դրանց հեռանկարներն էլ մշուշոտ է, սպառազինությունների վերահսկման առաջարկը ես նկատի ունեմ, չարցակվելու մասին պայմանագիր, որը Նիկոլ Փաշինյանը հնչեցրեց։ Պրոցեսը ինչի համար է։ Հայաստանը ի վերջո վերջնականապես ջախջախելու։ Մենք չենք տեսնում, չենք նկատում, որ Ադրբեջանը քայլ առ քայլ փորձում է Հայաստանի Հանրապետության կապիտուլացիոն ծրագիրը իրենց ընկալմամբ կյանքի կոչել։ Այսօր բարձրացվում է սահմանադրության հարց, հաջորդ օրը բարձրացեցին օրենքների հարց, հետո բարձրացնելու են խորհրդանիշների հարց, հետո բարձրացնելու են հայ ժողովրդի ինքնության հարց, գուցե նրանք որոշեն հետո ով պետք է կառավարի Հայաստանը, ով ոչ։ Մենք չենք հասկանում, որ Ադրբեջանի ֆանտասմագորիկ երազանքների շղթան ուղակի անգերազանցելի կարող է լինել։ Վաղը մյուս օրը կարող են ասել ձեր ինքնանունը արտասահմանյան լեզվա մտածողության մեջ ասոցիացվում է պատմական արմենիաների հետ, դա էլ փոխեք, որ մենք վստահ լինենք, որ տարածքային նկարտումներ հաստատ չեք ունենալու։ Այս խեղկատակությունը ավարտին պետք է մոտեցնենք, ընդ որում ես կուզենայի նաև հայ ժողովրդին ասել, որ գիտեք ինչ, եթե համեմատական ենք անցկացնում իրական պայքարմղող ժողովուրդների հետ, օրինակ բրիտանացիների հետ, անգլացիների հետ, նրանք պատերազմի ժամանակ իրենց Նևիլ Չեմբերլենին փաթեթավորեցին եւ ուղարկեցին համապատասխան վայր, եկավ լիդեր, որ կարողացավ այդ ճգնաժամային իրողություններում հանգուցալուծել իրենց խնդիրները, բայց լավ է պացիֆիստական մոտեցումով կառավարության հետ ի՞նչ ենք պատրաստում մենք ի վերջո անել։ Այս մարտիկ խաղաղությունը սարկած դրոշակ Հայաստանի Հանրապետությունը տանում են կործանման։ Եվ ես կուզենամ ասել, որ ներկայիս իշխանությունները ամենևին էլ չեն վայելում լեգիտիմության անչափաբաժինը, որը նրանք վաստակել էին հեղափոխությունից հետո։ Կապված այն հաջորդաբար խորացող քաղաքական ներքաղաքական այդ թվում ճգնաժամերով, որը որ մենք ականատես եղանք արդեն ընտրություններից հետո տևական ժամանակ է։ Հետևաբար մի այսպիսի բան։ Ձերք մի տվեք սիմվոլներին, պարոնայիկ։ Ես որպես 2015 թվականին մոտ 3 տասնյակի հասնող սահմանադրություններ ուսումնասիրած անձ, ասեմ, որ մեր սահմանադրությունը փոփոխման ենթակա է, բայց դա դուք պետք է չանեք։ Հստակ գիտակցելով, որ մեր խորհրդանիշերը առավել եւս մեր զինանշանը 20-ից ավել հերալդիկական սխալներ է պարունակում եւ պետք է շտկվեն, բայց դա կրկին դուք պետք է չանեք։ Ներկայիս նոր իրողություններում նոր ընտրված քաղաքական ուժ, գուցե կոալիցիոն ուժ, բայց ոչ իրենք, եւ ընդ որում այդ հարցը պետք է թողնեն պրոֆեսիոնալներին, որևէ քաղաքական գործիչ, լինի դա վարչապետ, թե լինի ազգային ժողովի նախագահ, իրավունք չունի իր մակերեսային դատողությունները ազգային խորհրդանիշների մասին մտածելու եւ առաջ մղելու, կան համապատասխան պրոֆեսիոնալներ, հանձնարարեք, թողեք մարդիկ չկրկնեն իրականացնեն։ Եթե գործընթաց է, ինչպես ասում են, քաղաքական կամքը կա, գործընթացը պետք է անի, պարզ է, որ կստեղծեն հանձնաժողով եւ այլն, բայց հասկանանք, դա այս ժամանակահատվածում, որտեղ հա իրապես կան պահանջներ Ադրբեջանից, կան խնդիրներ մեր երկրի ներսում, էլ կան այդ խնդիրները, գնալ այդ քայլի կամ օվերտոնի պատուանը բացել այդ ուղությամբ
ինչ է նշանակում։ Նշանակում է ուղղակի ձախողել Հայաստանի Հանրապետության ռեհաբիլիտացիոն հնարավորությունները եւ պաշտպանունակության ձեռքբերումը։ Շատ ճիշտ նշեցիք, որ ժամանակ կա քարերը հավաքելու, ժամանակ կա քարերը թափելու։ Հիմա դուք քարերը պետք է հավաքեք, ոչ թե քարերը թափեք։ Այդ գործընթացները այլ ժամանակների համար պետք է թողնենք։ Դուք հիմա այլ խնդիրներ պետք է լուծեք, դուք կառուցվածքային փոփոխություններ պետք է իրականացնեք, դուք զինված ուժերի բարեփոխումների ծրագիր պետք է իրականացնեք։ Սպառազինումը առավելագույնս պետք է հասցնեք, նկատի ունենալով ոչ միայն Ադրբեջանի զինված ուժերի ներուժը, այլ նաև թուրքական բանակի զինված ուժերի ներուժը, որովհետև Հայաստանի Հանրապետությունը միացյալ թուրքական բանակի հետ գործ ունի, միայն Ադրբեջանի հարցը չի։ Եվ ես կոչ եմ անում, որպեսզի թեպետ եւ արդեն կոչս ուղում եմ հայ հասարակությանը, հայ հանրությանը, բոլորը լոկալ իրենց տեղերում գոնե պատրաստվեն ճգնաժամային իրողությունների։ Գիտեք ինչ, ամբողջ ողբերգությունը կայանում է նրան, որ տարիներ շարունակ բոլոր տեսակի խորհրդատվական առաքելություն ստանձնած կոչերը հղելով իշխանությունների, մենք տեսնում ենք դրանք ուղղակի անտեսվում են, պարզապես անտեսվում են, եւ այսքան անտրամաբանական քաղաքականություն, որ նրանք են իրականացնում, ուղղակի ողբերգական է։ Ընդ որում ես կուզենամ ասել, վերջին անգամ գոնե ի պարոնայք, աղջիկներ եւ տղաներ, ձեռքները թերու պահեք Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի սիմվոլներից։ Հիմա դրա ժամանակը չէ, պատրաստվեք պատերազմի, դուք չեք տեսնում ինչ է կատարվում։ Ադրբեջանը ակտիվ քայլերով ասոցացվում է ռուսական իրողություններին։ Հայաստանի Հանրապետությունը հիմա կանգնած է շատ ճգնաժամային իրավիճակում։ Մենք գիտենք, որ Միացյալ Նահանգների նախընտրական պրոցեսում կարող են նաև մեզ համար ոչ շահեկան դերակատարներ կրկին գան քաղաքական օրակարգ։ Եվրամիությունում խմորումներ կան, ծավալվում են, Հունգարիան է չափազանց շատ ակտիվ ներգրաված Եվրամիության խնդիրների, եւ կարող ենք ասել, որ նաեւ Միացյալ Նահանգներում այս նախընտրական պրոցեսով եւ հավանական փոփոխություններով պայմանավորված Միացյալ Եվրոպան է փորձում միասնական ուժեր ստեղծել զինված ուժերի համատեքստում, ՆԱՏՕ-ին կից, այսպես ասած, կամ ՆԱՏՕ-ի որպես տրամաբանական շարունակող, եթե պլան B-ի համատեքստում պետք է իրադարձությունները զարգանան։ Ենթադրենք, Թրամփն է գալիս, նա ՆԱՏՕ-ի կողմնակիցներից չէր։ Հիմա այս իրողություններում խոսել սիմվոլների մասին, սա նշանակում է ուղղակի հավասարարժեք չգնահատել ներկան, հավասարարժեք չգնահատել այն ռիսկերն ու այն հիմնախնդիրները, որոնք որ ծառացած են Հայաստանի Հանրապետության շուրջ։ Մարդիկ պետք է անվտանգային հարցերից այն կողմ չնայեն, անվտանգային հարցեր, տնտեսություն, դիվանագիտություն եւ զինված ուժեր եւ ռացիոնալ քաղաքականության համատեքստում, ընդ որում զինված ուժերի բարեփոխումների ծրագիրը նաեւ պետք է ենթադրի հայ ժողովրդի պաշտպանունակության բարձրացումը առհասարակ տարածքային ինքնապաշտպանության համատեքստում։ Տերաբարոնան դեռևս կառուցված չի։ Ժամանակին միջև պատերազմը աշխարազորի օրենք էին շրջանառում, հետո 2020 թվականին արագացված տեմպերով փորձեցին, բայց այդ աշխատանքները կանգնած են, չէ՞։ Մենք հիմա հասկանում ենք, որ զինված ուժերը ունի իր ռեզերվը եւ ռեզերվի ռեզերվը, բայց դրանք բավարար չեն լինելու։ Ամբողջ հայ ազգաբնակչությունը մարզի եւ համայնքի մակարդակում պետք է յուրաքանչյուրը հասկանա իր խնդիրը հավանական պատերազմի ժամանակահատվածում, եւ ընդ որում առաջնագծի կահավորումը միայն առաջնագծով պետք է չսահմանափակվի, դրանք էշելոնացված գծեր պետք է իրենցից ենթադրեն, առաջի ալիքի, երկրորդ ալիքի, երրորդ ալիքի, եթե գերազանց ուժեր կբախվեն այդ սահմանագոտում։ Հետևաբար այս հարցերը թողած, ընկնել ինչ-որ սահմանադրական բարեփոխումների հետևից, ընկնել զինանշանի օրներկի փոփոխություններից, դա նշանակում է հավասարարժ չգնահատել իրողությունները։ Պարոն Սիմոյան, մենք պերմանենտ պատերազմական ռեժիմում ենք գտնվում։ Ձեր ասացի տրամաբանությունն էլ ենթադրում է, որ մենք պետք է ոչ մի հարցի մասին չխոսենք, այլ կենտրոնանանք միայն պաշտպանունակության վրա, ինչը շատ կարևոր է, բայց դա էլ այդպես չի լինում։ Դուք նշում եք, որ սահմանադրության մեջ խնդիրներ տեսնում եք, եւ շատերն են խոսում այդ խնդիրի մասին։ Մի կողմ ենք դնում սիմվոլիկայի հարցը, զինանշան եւ այլն, դա քնարկեցինք արդեն։ Հգանք սահմանադրության փոփոխության հարցին։ Սահմանադրությունը ոչ միայն ներքին, ինչպես ասում են, հա, հարաբերությունների իրավական, տնտեսական, քաղաքական փաստաթուղթ է, այլ նաեւ, ինչպես շատերն են պնդում, պետության դիմադրողականությունը արտաքին ակատում էլ բարձրացնելու համար միտված փաստաթուղթ է, այսինքն կարգավորում է այդ առումով իրավիճակը։ Մեզ հիմա սահմանադրական փոփոխությունները, այսինքն ինստիտուտների նաև արդիականացման, կայացման հարցում, արդյոք անհրաժեշտ չէ, որպեսզի նաև այդ ուղղությամբ, այդ ճակատով մենք կարողանանք արտաքին մարտահրավերները դիմագրավել, այս առումով դիտարկենք խնդիրը եւ արդյոք մենք գործ ունենք միայն սիմվոլիկայի հետ։ Ես կարծում եմ, որ ներկա իրողություններում սահմանադրության հարց արծարծելը սխալ է, որովհետև այստեղ օտար պետության
partadranki եւ կամ արտահայտության կասկածներ կան եւ առերևույթ են դրանք։ Եվ ես կարծում եմ, որ եթե Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանությունները կարողացել է 2018 թվականին ինչ որ կերպ հանդգնել եւ սահմանադրությունը չփոխել, Սերժ Սարգսյանի համար կարված կոստյումը լավ էլ կրում են 6 տարի որևէ խնդիր իրենց իշխանության համար չի առաջացրել եւ արի ուտես հիմա ինչ որ Ադրբեջանից հնչած հարաճ այսպիսի արտահայտություններից հետո նրանք լալա հարաճ արտահայտություններից հետո փորձում են բան անել, փոխել սահմանադրությունը, ես կարծում եմ դա սխալ է։ Առաջին քայլը, որ պետք է լինի սահմանադրական բարեփոխումներ իրականացնելու համար, դա նոր ընտրություններն են։ Նոր ընտրությունները, եթե կլինեն ժողովրդավարական, հերթական ընտրությունները կավարտվեն ժողովրդավարական թափանցիկ ընտրությունների համատեքստում, կձևավորվի նոր իշխանություն, գուցե եւ ներկաները նորից էլ լինեն իշխանության, որևէ երաշխիք չկա, կամ կոալիցիոն իշխանություն կլինի, այդ պարագայում հնարավոր կլինի։ Ընդ որում ես ուզում եմ ասել, ժամանակահատվածը սխալ է ընտրված։ Այո, ագրեսիայի եւ պատերազմի ժամանակահատվածում հայ ժողովուրդը չի կարող մտածել միայն բացառապես անվտանգային հարցերի, որտեվ կա մշակութային կյանք, կա խորհրդանշական երևույթներ եւ այլն, բայց դրա համար ժամանակ պետք է անցնի։ Զուտ 2024 թվականը Հայաստանի Հանրապետության համար բավականաչափ վտանգավոր տարի է, կապված նաև ընտրական իրողություններով թե Ադրբեջանում, թե Ռուսաստանում, թե Միացյալ Նահանգներում, թե Եվրամիությունում, եւ 2024-ն ու 2025-ը դիմակայել է պետք։ Մենք չգիտենք 2025 թվականին համաշխարհային ինչպիսի կոնյուկտուրա ձևավորված կլինի, եւ սա օրհասական հարց է։ Եթե 2026-ը արդեն հստակեցված տարի է, այդ իրողություններում հնարավոր է ընտրություն իրականացնել, ընտրություններից հետո գուցե նաև սահմանադրական բարեփոխումներ իրականացնել, ապա 2024-ն ու 2025 թվականը հայ ժողովուրդը պետք է նվիրի բացառապես դիմադրողականության պաշարի բարձրացման գործընթացին, ուրիշ ոչինչով պետք չի զբաղվել։ Այդ բարեփոխումներն էլ նոր սահմանադրություններ, Փաշինյանը հենց այդպես էր մեկնաբանում։ Հենց դա է, որ սխալ է, որ Փաշինյանն է դա առաջ քաշում եւ Ադրբեջանի պահանջով։ Վարչապետ է, բայց պարտված վարչապետ է, որը պացիֆիստական մոտեցումներ է առաջ մղում, պացիֆիստական մոտեցումներ, պատերազմի կիզակետում։ Հիմա գնահատականներ կային, որ Փաշինյանը նաև այս առաջարկներով ժամանակ է փորձում ցկել, եւ այդ ժամանակը օգտագործել Հայաստանի պաշտպանունակությունը բարձրացնելու ուղղությամբ, որովհետեւ այլընտրանքային տարբերակ չկա։ Եթե Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ Ադրբեջանի կամ արտահայտությանը անսալը դա ժամանակ ձգել է, ապա նա չի պատկերացնում արտաքին քաղաքականությունը ընդհանրապես։ Հայաստանի Հանրապետությունը չէ, որ արկախում է հավանական ռազմական ագրեսիան, նա չի հասկանում, որ Հայաստանի Հանրապետությունը միայնակ, անգամ լայնարձակ քայլերով ընթարաջ գնալով չէր կարող արկախել ռազմական գործողությունները։ Ռազմական գործողությունները դեռևս արկախված են Միացյալ Նահանգների ջանքերի եւ Եվրամիության ջանքերի, ինչպես նաեւ Իրանի Իսլամական Հանրապետության ներգրավմամբ։ Վերջ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը անգամ եթե ասի, ոչ մի սահմանադրություններ չենք փոխում, մենք պատրաստ ենք ընդդիմակայել ձեր բոլոր բաները եւ Արցախի հարցն էլ արծարծի ամենասուր հռետորաբանությունը վերակենդանացնի, Ադրբեջանը այս պահին ռազմական գործողությունների չի դիմելու։ Այնպես որ պարտադիր չի նա այսպիսի վտանգավոր արտահայտություններ անի, Պանդորայի արկղը բացի, եւ Պանդորայի արկղը բացելով զուգահեռ ինքն իրեն հավատացնի, թե ժամանակ է ձգում։ Դա խափեություն է, ազգաբնակչությանը պարզապես խափում են, թե ժամանակ են ձգում, նրանք հակված են այդ քայլին, որտեղ պատրանքային ակնկալիքներ ունեն, նրանք կարծում են, որ եթե Հայաստանի Հանրապետությունը կատարի Ադրբեջանի առավելապաշտական մոտեցումները, խաղաղություն կտիրի, չի լինելու նման բան։ Չի լինելու։ Ես չեմ հավատում, որ Ադրբեջանը հնարավոր է երբևիցե կանգ առնի, եթե Հայաստանի Հանրապետության զինված ուժերը չպարտադրի նրան կանգ առնել։ Մենք պետք է այս նկատառումներով շարժվենք եւ գիտակցենք իրականությունը, պատրանքներից տարանջատենք։ Ընդ որում մի վտանգավոր հանգամանքեր կա, որ ես վերջերս լսեցի, մարդիկ ասում են, պատմական իրողությունները խեղաթյուրում են ներկան։ Չեն հասկանում պատմության ազդեցությունը առասարակ։ Պատմությունները չեն ազդում ներկայի վրա, պատմությունները ազդում են ապագայի վրա։ Պատմությունները ազդում են ապագայի վրա։ Ջորջ Օրուելի մեկնաբանությամբ, երբ որ ասում էր, այն ժողովուրդները, որոնք չունեն հարուստ անցյալ, բայց ուժեղ են ներկան, փորձում են փոփոխել իրենց անցյալը, որպեսզի կարողանան խմբագրել իրենց հավանական ապագան։ Հավանական ռազմավարական ապագաների սցենարներում պատմությունը ազդեցություն ունի, ներկայի վրա ոչ։ Մարդիկ կարծում են, որ եթե պատմությունը քո ստորացնես, ներկա քո
ոչ հավասարարժեք եւ խեղճ իրավիճակով պայմանավորված քո ապագան կապահովագրես, նման կերպ չի լինում, այդպես չի աշխատում։ Ես շուտով նաև իմ գիտական հոդվածներից մեկը կհրապարակեմ ընդհանուր համացանցում, որը որ լույս է տեսել Գիտությունների ազգային ակադեմիայի ֆիլիսոփայության եւ սոցիոլոգիայի եւ իրավունքի ինստիտուտի ամսագրում։ Այնտեղ այդ պատմական հարացույցը կեղծ նարատիվների ձևակերպումը եւ պատմության ազդեցությունը ապագայի վրա սխեմատիկորեն են բերում։ Բայց ես ուղղակի անուններ չտամ, ում հարցազրույցն եմ լսել, որ անցյալի եւ պատմության ազդեցությունն էր փորձում մեկնաբանել ներկայի վրա, սա խեղ կատակություն է, թողեք պրոֆեսիոնալներին նման հարցերը։ Հարոն Սիմոնյան, այսօր Ավտոմատական խորհրդի քարտուղարն ընդունել է Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության ղեկավարին։ Նման հանդիպումները Ավտոմատական խորհրդի քարտուղարի մակարդակով, կարծում եմ, համաձայնեք, արարողակարգային դժվար է բնութագրել։ Սա խոսում է այն մասին, որ Հայաստանը որքան էլ փորձում է, հա, դիվանագիտական որոշակի գործիքակազմ կիրառել զսպելու ադրբեջանական, հա, նկարտումները, միևնույն է, լավ հասկանում է, գիտակցում է, որ դրա զսպող հիմնական ներուժը գալիս է թե դիտորդներից, թե Միացյալ Նահանգներից, այսինքն արևմուտքից։ Այս առումով այս հանդիպումը ձեզ ինչ է հուշում։ Չափազանց կարևոր է, որ նմատիպ հանդիպումներ լինում են, բայց անցած հարացույցը քաղաքականության, որ նկատում ենք, շարունակություն չկա։ Շարունակություն չկա։ Մենք 2022-ին էլ տեսանք, չէ՞, որ Պապիկյանը 22-ին էր, եթե չեմ սխալվում, այցելեց Միացյալ Նահանգներ, 22 թվականին էր, այո, եւ այնտեղ հանդիպեցին անգամ ազգային գվարդիայի բարձրաստիճան հրամանատարությանը եւ նահանգային ղեկավարությանը, ընդ որում այնտեղ նահանգի թույլտվությունը միջև չլինի, ազգային գվարդիան որևէ օժանդակություն օտար երկրապետությանը չի կարող ներկայացնել, բայց նահանգային թույլտվությունն էլ ստացան։ Ինչ տեսանք։ Ես ակնկալում եմ, որ առնվազն մի 300 հոգի կուղարկեն նրանց գոնե գրասենյակներ, ուղղակի տեսնեն, թե մարդիկ ոնց են աշխատում։ Էլ չասեմ, որ ռազմաուսումնական հաստատություններ, think tank կենտրոններ, ուղղակի աշխատանքային փորձի փոխանակում լիներ, գային իմպլեմենտացնեին Հայաստանի Հանրապետությունում։ Դուք նման բան տեսել եք, ես չեմ տեսել։ Բայց պատվիրակներ բարոբերաբար գալիս են։ Պատվիրակները քիչ են, հումանիտար կապիտալը պետք է ուղարկել, որպեսզի կրթեն։ Տեսեք Ուկրաինան ինչպես է վարվում, միայն պաշտոնատար անձիկ չեն, որ այցելում են, մեծ քանակությամբ ինտելեկտուալ ներուժ են ուղարկում նրանց ՆԱՏՕ-ի տիրույթներ, որպեսի ես ես վերջերս տեսա Ռուսաստանի Դաշնությունում մի պաշտոնյա բողոքում էր ուղակի Ադրբեջանի վարած քաղաքականությունից եւ ասում էր, որ Ադրբեջանը պարզապես իր զինված ուժերում փոխարինել է ռուսական կրթություն ստացած բոլոր կադրերին, թուրքական ռազմաուսումնական հաստատություններում կրթված կադրերով։ Ադրբեջանը միանշանակորեն շարժվել է լավագույն բանակների փորձի համատեքստում։ Մենք ինչ ենք անում։ Բարձրաստիճան պաշտոնյան մեկնեց, լավ արեց։ Պայմանավորվածությունը ձեռք բերվեց, էլ ավելի լավ եղավ։ Բա դրա շարունակությունը։ Հիմա ի՞նչ երաշխիք ունենք, որ եկել են անվտանգության խորհուրդ ձերքսեխումում ա տեղի ունեցել, ժպտացել են իրար հետ, խոսք են փոխանակել եւ վերջ։ Դրան շարունակություն պետք է լինի։ Դե շարունակությունը այն է, որ դիտորդական առաքելության թվականակը մեծացավ, Հայաստանի կառավարությունը հաստատեց դիտորդական առաքելության կարգավիճակը, այն շտով ազգային ժողով կգնա։ Հրաշալի է, շարունակ։ Հրաշալի է դիտորդական առաքելությունը, որ զարգանում է եւ ավելանում է, լավ է, բայց մյուս աշխատանքները։ Ես օրինակ կուզենայի, որպեսզի այդ դիտորդական առաքելությունը զուգահեռ, ընդ որում ես տեղյակ եմ, որ այնտեղ մասնագիտացված կադրեր են ներգրաված, տարբեր ժամանակում զինված ուժերում եւ ոստիկանությունում ծառայած անձի քաղաքացիական, այժմ քաղաքացիական, բայց այդ փորձը անբարած։ Նրանց հետ արդյոք փորձի փոխանակում իրականացվում է տարածքային պաշտպանության համատեքստում, համայնքներում եւ այլն եւ այլն։ Ես ակնկալում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը կամաց-կամաց ցամանային անցուդարձը, վերահսկողությունը կվերցնի մեր ծառայությունների ներքո։ Դա թող լիներ ցամանապահ ծառայություններ, գուցե ազգային անվտանգության ծառայությունը կից իրականացվեր Մեղրիում, իրականացվեր Թուրքիայի սահմանագոտում եւ այլն եւ այլն, Զվարթնոց օթանավակայանում։ Ես ակնկալում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը միջև 2023 թվական կլքեր ԱՊՀ-ն եւ ՀԱՊԿ-ը եւ կթողներ փաստաթղթերը դեռ չի ստորագրում Հայաստանը։ Կապ չունի, Հայաստանի Հանրապետությունը վաղուց պետք է դուրը փակած լիներ, առավել եւս որ այդ ռազմաքաղաքական կառույցը չի ճանաչում մեր սահմանները։ Հիմա այլ իրավիճակ կլիներ ես ձեզ։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանի Դաշնությանը մենք հավասարարժեք
հարց չենք հղել, իսկ հարցերը հղվում են քաղաքականության միջոցով։ Քանի մենք այսպիսի միաբջիջ քաղաքականություն ենք վարում, Ռուսաստանը երբևիցե հավասարարժեք մեզ հետ չի նստելու, չի զրուցելու։ Ռուսաստանի Դաշնության մշակույթը այլ է, նրանք սպասում են, որ դու պատասխան պահանջես իրենցից, կոնկրետ քայլերով հանդերձ։ Տեսեք, օրինակ 2008 թվականի Վրաստանի նկատմամբ ագրեսիայից հետևանքով Վրաստանը առհասարակ բոլոր տեսակի կոմունիկացիաները փակեց Ռուսաստանի հետ եւ տևական ժամանակ փակեր, չէ՞։ Ցույց տվեցին, որ փոքր ենք, բայց ունենք որոշակի չափով պահանջատիրություն մեր մասով։ Նույնը կատարեց Ադրբեջանը տարիներ առաջ, երբ որ Ռուսաստանին պարզապես այդ Գաբալայի ռադիոլոկացիոն կայանից դուրս շպրտեցին, իսկ մենք գիտենք, դա տարածաշրջանի ամենամեծ ռադիոլոկացիոն կայանն էր Գաբալայում տեղակայված, որ ռուսների համար ռազմավարական նշանակության օբյեկտ է։ Դուրս եկան, չէ՞, բայց տեսակ ոնց հավասարարժեք սկսեցին քաղաքականություն։ Հիմա եթե դուք հավասարարժեք քաղաքականության չեք գնում, ի՞նչ փորձանք ասես կբերեն նրանք ձեր գլխին, որովհետև տեսնում են պահանջող չկա, ստացող չկա, կոնկրետ ասած քաղաքականության տապալման հետևանքով դաշինքները կնքել չեք պահել ձեր դաշինքները, հերիք չի, հետագայում էլ Հայաստանի Հանրապետության նկատմամբ ագրեսիա է տեղի ունենում, էլի որևէ արձագանք չի լինում Ռուսաստանի Դաշնության կողմից եւ մատների արանքով են նայում հարցին։ Հետևաբար իմ ակնկալիքները կապված Նիկոլ Փաշինյանի վարչապետության տարիներին եւ նրա կառավարության կառավարման տարիներին չի արդարացել ոչ մի կերպ։ Իսկ ես չեմ տարապում պատրանքներով, որ այն ուժը, որը նմանատիպ ներուժի ցուցադրում չի ունեցել, կգա ինչ-որ մի պահ, երբ որ այդ ներուժը կցուցադրի։ Եթե այդ հնարավորությունը ունենար, այդ կամքը ունենար, այդ գիտելիքներն ու գիտակցությունը ունենար, այն ժամանակ ցուցաբերած կլիներ, չէր ձգձգի այսքան ժամանակ։ Եվ ես սա ինձ հաշիվ տալով եմ ասում, որ նմանատիպ ռազմաքաղաքական քայլերի գնալուց հետո ինչպիսի պերմանենտ ճգնաժամային իրողություններ կարող էին զարգանալ։ Հիմա լավ է, որ արդեն սկսել են սննդամթերքի շուկայում մսի արտահանումը պայմանավորվել արաբական երկրների հետ, տարբեր տեսակի ապրանքներ արտահանելու հետ կապված եվրոպական շուկաներն են որոնում, բայց սա ուշացած քայլեր են, սրանք ուշացած քայլեր են։ Ի դեպ, այսօր հայկական լրատվամիջոցներից մեկում մի հետաքրքիր տեղեկություն էր հրապարակվել, դրա իսկությունը կամ իրական լինելը իհարկե վիճարկելի է, որ Արևմուտքը որպես Նիկոլ Փաշինյանին փոխարինող դիտարկում է Արմեն Գրիգորյանի թեկնածությունը, ավելի արմատական, ավելի արևմտամետ, և Նիկոլ Փաշինյանին չեն վստահում այսպիսի հատող ատակերով։ Իհարկե հասկանալի է, ինչ նկատառումներ կարող է ունենալ այս հրապարակումը, բայց ինչպես ասում են, առանց ծուխ կրակ չի լինում։ Նման պրոցեսների մասին նաև ընդդիմադիր որոշակի շրջանակներ պարբերաբար խոսում են։ Դրա հավանականությունը մենք կարող ենք այսօր դիտարկել, թե ոչ, արդյոք Նիկոլ Փաշինյանը արևմտյան գործընկերների համար վստահելի գործընկեր։ Արմեն Գրիգորյանը անվտանգության խորհրդի քարտուղար է, թիմի մարդ, որ փոխպայմանավորված քաղաքականություն է իրականացրել։ Ես չեմ կարծում, որ սա արևմուտքից եկող քաղաքական օրակարգ նետված հարց է։ Եթե նմանատիպ հարցեր են արդեն շրջանառում, ինչը որ ես ձեզանից լսեցի, լինեմ անկեղծ, ուրեմն քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներսում է այսպիսի խմորումներ ընդհանում։ Այո, հրապարակ օրաթերթն է գրել։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում խայծ են նետում մոնիտորինգ անելու հնարավորությունները։ Գիտեք, անձերի հատկանիշները կարևոր են, ես չեմ մերժում։ Գուցե եւ Արմեն Գրիգորյանը մի քիչ ավելի կամային հատկանիշներ դրսևորի զուտ որպես անհատ, բայց ես չեմ կարծում, որ էականորեն կփոփոխվի որոշակի քաղաքականությունը, դա նույն թիմն է, նույն մարդիկ են, եթե նա որևէ ազդեցություն ունենար, ես չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը լինելով վարչապետ Արմեն Գրիգորյանի որևէ խորհուրդ հաշվի չեր առնի։ Բայց մենք տեսնում ենք քաղաքականություն, որը հավասարարժեք չէ, նշանակում է սա ոչ թե անձով պայմանավորված փոփոխություն է, այլ նպատակահարմարությամբ պայմանավորված փոփոխություն է, որը ծամծմում են եւ գցել են քաղաքական օրակարգ, հենց ԿՊ-ն։ Արևմուտքը չի որոշում, ընդ որում Արևմուտքը գուցե եւ հարմար չի գտնում Նիկոլ Փաշինյանին, բայց ոչ միայն Նիկոլ Փաշինյանին, այլ առհասարակ նրա քաղաքական ուժին հարմար չի գտնում, որտեղ այդ քաղաքական ուժը պատրաստ չէր այս պերմանենտ ցնցումներին։ Եկեք անկեղծ լինենք, բայց ընդդիմությունը հակառակն է ասում, ասում են Արևմուտքը ադամներով պահում է այս քաղաքական թիմը։ Որ ընդդիմության մասին է խոսքը, այն ընդդիմության, որը որ մերժվածն է,
De merjvață, merjvaț ce? Dranc în emoțiun ce? Ce? E că cognoroșvenc mi ban. Vor ai nu jere vorung vor tacna haruit spasar cum în otar pe tuțian șaher, în samar în dimuțiun ce în caro hamarvel. Isca tu jere tacna haruit spasar cum în otar pe tuțian șaher. Cone verbal neranț ca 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 în haireri, cohmiz mec lăselnic neranț arta haituțiun nerece, temi utena cam pe tuțian masin ten rusastani, dar șuțian ca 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 cam ca în vera pahore în catare lu vera berial eval, eval, evaz. Աղետալի իրավիճակները այդ անձանց կողմից կառավարման տարիներին կուտակված խնդիր է։ Ես նրանց ընդդիմություն չեմ համարում, այնպես որ եկեք ընդդիմություն չանվանենք նրանց։ Այն ուժերը, որոնք որ պետք է չլինեին, բայց չգիտես ինչու Նիկոլ Փաշինյանի ոչ կամային քաղաքականության պատճառով միջև այսօր կան, հերիք չի կան, դեռ մի բաներ ռեաբիլիտացվում են եւ խորհրդարան են մտնում։ Դե իշխանություն ասած նվեր են մեզ համար։ Իհարկե նվեր են։ Իհարկե, որտեղ վհուկ են ձևավորել նրանից, ամեն ընտրության ժամանակ բերում են մարդկանց ցույց են տալիս, վախացնում են, որպեսզի ամբողջ ընտրակհվեները գնան նրանց, բայց փոխարենը թող մտածեն, որ աղաների համար օրենքներ են գրում։ Կարմիր գծերի օրինակը բերենք զինված ուժերում չծառայելու, այսինքն զինված ուժերում չծառայելը էլիտար են դարձնում։ Այսպիսի անհերատես քաղաքականություն իրականացնելով սովորական քաղաքացու նկատմամբ, որը նրանց իշխանությամբ է օժտել, հիմա իրենք փորձում են ինչ-որ փոփոխություններ իրականացնելով այդ իշխանությունը պահպանել։ Այդ իշխանությունը ձեզ չի պատկանում, իշխանությունը ժողովրդին է, ժողովրդը ձեզ օժտել է բարձրագույն իշխանությամբ, ժողովրդն էլ հարցնելու է ձեզանից։ Այն ամենը, ինչը որ տարել եք տապալման, իսկ դուք տարել եք տապալման, 2018 թվականի դեկտեմբերին պարզապես պետք է սահմանադրության հարցը փակված լիներ։ Մայիսից սահմանադրության թեման մենք արծարծում ենք փորձագիտական հանրույթով։ Մեր կա պարանոց չէ, ամեն կերպ օժանդակելուն միտված, 28 առաջարկ ես ունեմ սահմանադրական բարեփոխումների համատեքստում, չարեցին, հնդկական կինոյի նմանվող ինչ-որ դատավարությունների մեջ են գան, բռնել, բաց թողնել, լավ ձեր եք առնում դուք ժողովրդին, հետո եկավ 19 թվական կովիդ, կովիդը տապալեցին, PR-ի համար տարել էին մարդկանց, մեկուսացնում էին 5 աստղանի հյուրանոցներում, PR-ը էին իրականացնում պարզապես, COVID-ից հետո եկավ ամառվա իրադարձությունները, այնուտև 20 թվական պատերազմ, ռազմավարություն են փոխում, ռազմավարությունը, ազգային անվտանգության ռազմավարությունը պատերազմից հետո անգամ փոփոխված չի, վերանանք այն մտքից, որ նույն Արմեն Գրիգորյանի գերատեսչությունը զբաղեցրած պաշտոն ու դիրքը, որ պատասխանատու էր ազգային անվտանգության ռազմավարության կազման համար, խեղ կատակություն են նետել օրակարգ։ Ազգային շահերի մասին մի նախադասություն կա գրված, իսկ ամբողջ փաստաթուղթը պետք է հենված լինի ազգային շահերի վրա։ Սա ուղղակի քննարկել ենք մեկ անգամ պաշտպանության նախարարությանը կից ռազմավարական կառույցներից մեկում, չմանրամասնենք։ Խնդիրները ուղղակի հարահոս են չլուծված, պատերազմից հետո, պատերազմի կառավարման է, ճգնաժամային կառավարման համատեքստում հավասարարժեք քաղաքականություն չիրականացվեց, աբսուրդի հասնող որոշումներ։ Բոլոր տեսակի պատերազմները ելնում են այն հանգամանքից, որպիսի հնարավորինս կարողանան խոսեն եւ ոչնչացնեն, ինչքան շատ թվականակով թշնամու զինված ուժեր, այդքան լավ։ Մեր մոտ կասեցվում էր նմանատիպ մոտեցումները, ասում են՝ մի հարվածեք, միջազգային հանրությունը մեզ սխալ կդիտարկի, ինքնաթիռը մի խոսեք, սա մի արեք, նա մի արեք։ Պարոն Սիմոնյան, այս ֆոնին նաև հասկանանք, Ադրբեջան Եվրոպա ճգնաժամը գնում է դեպի խորացում, թե հակառակը մարում է հայ-ադրբեջանական ճգնաժամը, Ադրբեջան-Եվրոպա, Եվրոպա։ Ամեն ինչ կախված է ուկրաինական ռազմաճակատից եւ Ռուսաստանի հնարավորություններից։ Գիտեք, Ռուսաստանը ինչքան էլ պարտվում է, Ռուսաստանը խոշոր պետություն է։ Այս առումով անգամ եթե պարտվի էլ որպես այդպիսին, ֆորմալ առումով ունի երկու ճանապարհ, կամ ներքին փոփոխություններով եվրոպական միացյալ նահանգների օրակարգի համահունչ զարգացում կապահովի, որտեղ եկեք անկեղծ լինենք, որ արևմուտքին, հավաքական արևմուտքին ամենևին էլ Ռուսաստանի մասնատումը եւ մահարացումը ձեռք չի տալիս։ Դուք պատկերացնում եք, մոտ 6000-ից ավել միջուկային սպառազինություն ունեցող պետությունը հանկարծ ներքին խմորումների պատճառով մասնատման գնաց։ Պատկերացնում եք աշխարհը քանի միջուկային տերություն կստանա, ո՞ւմ է սա ձեռնտու։ Եվ եկեք անկեղծ լինենք, որ Ռուսաստանը իբրև արևմտյան պրոյեկտ, որը կոչված էր արևելքի առաջ խաղացումը դեպի արևմուտք կասեցնել եվրասիականության համատեքստում, փորձում է ժամանակ առ ժամանակ խաղի կանոններից դուրս գործել, եւ այդ ժամանակ առ ժամանակվա ընթացքում միշտ գլխին տալիս են, նստացում են իր տեղը, նորից էլ իր ֆունկցիաները ստանձնում է։
Հիմա Ուկրաինայի միջոցով Ռուսաստանի գլխին տալու քաղաքականությունն են իրականացնում, որ նստի տեղը իր ֆունկցիաները իրականացնի։ Ես գրեթե համոզված եմ, որ եթե այդ սցենարով գնաց, Ռուսաստանը դառնալու է հավաքական արևմուտքի կցորդ ուժերից մեկը ընդդեմ արևելքի, այս դեպքում Չինաստանի։ Բայց եթե գնաց սցենար 2-ը, երբ որ Ռուսաստանի Դաշնությունը փորձեց ներքին իրողություններով պայմանավորված գնալ կոնսերվացիայի, որը հավանական է, ինչպես որ դա եղավ 46 թվականին, Ադրբեջանը ասոցիացվում է այդ իրողություններին։ Եթե ասոցիացվում է, այլընտրանք ուղղակի չի ունենում, անկան շատ է աֆիլիացված, մեզանից ավելի շատ է Ադրբեջանը աֆիլիացված, ընդ որում շատ շնորհակալ է եւ դրա գինը չի տվել, այո։ Ադրբեջանը ասոցիացվում է, եթե գնաց ասոցիացման երկաթե եւ վարագույրի իջնելու պարագայում, ապա արևմուտքին հակոտնյա քաղաքականությունը կսկսի իրականացնել ականջալուր չլինելով դիվանագիտական հովանոցին։ Ուղղակի Միացյալ Նահանգները կասեն՝ «Մի արա», ինչպես որ Բայդենը ասես, չէ՞, Պուտինին։ Միևնույնն է, անելու է, եթե երկաթե վարագույրը իջավ։ Ամեն ինչ կախված է ռուս-ուկրաինական ռազմաճակատից։ Իսկ եթե Ռուսաստանի Դաշնությունը չգնաց կոնսերվացիայի, ինչ պայմաններով հասկացա, որ կարող է մարտական գործողությունները շարունակել, մի կողմից սա ռուսական մասը քննարկեցինք, բայց եթե Միացյալ Նահանգների հանգամանքը քննարկենք, Աստված միացե, եթե Թրամփիզմը նորից վերականգնվի, Աստված միացե, որ Եվրամիության համատեքստում Հունգարիան սկսի ազդեցիկ գործոն դառնալ եւ այլն։ Հիմա պրոցեսներ, այո, քաղաքացիական քայլերը գնում են եւ Թրամփի հանգամանքով ես համոզված եմ, որ հավաքական արևմուտքը չի գնա անհերատես եւ անկանխատեսելի ավանտյուրաների, մանավանդ այս իրողություններում, այնպես որ Թրամփը իմ կարծիքով նվազ շանսեր ունի նույն կերպով էլ Հունգարիան։ Այստեղ Ռուսաստանի հարցն է գալիս, եթե Ռուսաստան կոնսերվացիայի գնաց, Ադրբեջանը կխորանա, գուցե եւ ռազմաճակատ այստեղ բացվի։ Ես դրա համար եմ ասում, մի կողմ թողեք սիմվոլների հետ կապված հարցերը, սահմանադրության հետ կապված հարցերը, եղբայր, դուք խնդիր ունեք լուծելու, ապահովեք Հայաստանի Հանրապետության լինելությունը հերթական ընտրությունների համար, խնդիր ունեք լուծելու, մի կողմ թողեք սահմանադրական քննարկումները։ Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան, հարցանակումների համար։ Մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնում եմ, լսեցինք քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանին։